Համաձայն Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի 2005 թվականի հունվարի 27-ի անվճար կամ արտոնյալ պայմաններով դեղերի հատկացման կարգը հաստատելու մասին թիվ 74-ն հրամանի, անվճար կամ արտոնյալ պայմաններով դեղերի հատկացման կարգը հավելված 1-ի, անվճար կամ արտոնյալ պայմաններով դեղեր ձեռք բերելու իրավունք ունեցող բնակչության սոցիալական խմբերին և հիվանդանոցների ցանկում ընդգրկված հիվանդներին դեղերով ապահովումը իրականացվում է դեղերի ձեռքբերման բոլոր աղբյուրների հաշվին, ամբուլատոր պոլիկլինիկական բժշկական կազմակերպությունների, մասնակից տասված հիվանդանոցների ու դիսպանսերների միջոցով։ Դեղերի անվճար հատկացումը հիվանդներին իրականացվում է ամբուլատոր պոլիկլինիկական և դիսպանսերային բժշկական կազմակերպությունների կողմից դեղատոմսերով, համապատասխան գրառում կատարելով հիվանդի ամբուլատոր քարտում, իսկ մասնագիտացված հիվանդանոցների կողմից հիվանդության պատմությունում։ Անվճար կամ արտոնյալ պայմաններով դեղեր ստանալու համար ամբուլատոր պոլիկլինիկական բժշկական կազմակերպությունը ներկայացնում անձը հաստատող փաստաթուղթ, երեխաների համար ծննդյան վկայական և Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով տվյալ սոցիալական խմբի պատկանելությունը հաստատող փաստաթուղթ, իսկ դեղատուն կամ դեղատնային կրպակ, դեղատոմսը և անձը հաստատող փաստաթուղթ։ Հիվանդներին անվճար կամ արտոնյալ պայմաններով դեղեր նշանակելիս հիմք է ընդունվում ամբուլատոր քարտում առկա ախտորոշումը կամ հիվանդանոցային կազմակերպությունների կողմից տրված հիվանդության պատմությունից գրված քաղվածքը էպիկրիզը։ Մեկ դեղատոմսի ձևաթերթիկով թույլատրվում է դուրս գրել անվճար կամ արտոնյալ պայմաններով տրամադրվող միայն մեկ դեղ։